Երկրի բարձրաստիճան պաշտոնյաները Եռաբլուրի բարձունքում հավաքվում են, ուրախ բարևում իրար ու շարք կանգնում։ Շարքը համալրած Հանրապետության նախագահը հրաժարվում է մի քանի քայլ աջ գնալ լրագրողների հարցերին պատասխանելու։ Ներողություն ենք խնդրում, որ այսպես ուղղակի մեզ սահմանափակել են։ Փաշինյանի մոտենալուց հետո միջոցառումը սկսվում է։ Իսկ թե ինչ է կատարվում Եռաբլուրի այս հատվածից նրանց գնալուց հետո, լրագրողները իրավունք չունեն նկարել։ Պարզվում է, այս տարի Եռաբլուրում ինչ-որ տեղ է սահմանված լրագրողների համար, այդ տեղից դուրս տեղաշարժը արգելվում է։ Մենք ոչ մեկին չենք խանգարում, մենք խանգարում ենք, ինչու՞ չեք թողում դե առաջ։ Մենք հիմա խանգարում ենք նախորդ տարիներին ա եղել։ Ախր մենք էլ մեր ծառայությունն ենք անում, հետո ասեմ, լրատվական միջոցը ձեր լրատվականի պետքի նոր ձեզ հրավիրել է իրեն ասեք։ Լրագրողները հերվից են ինչ-որ ձայներ լսում։ Կարծես զոհվածների հարազատներից ինչ-որ մեկը բարկացած հնչեցնում է Նիկոլ Փաշինյանի անունը։ Ավելի ուշ պարզվում է, որ զոհերի հարազատների մի մասին դուր չի եկել Եռաբլուր Փաշինյանի այցը, բայց կուժն ու կուլան էլի լրագրողների գլխին է ջարդվում։ Կարմիր բերետավորների երկար պատերով են պաշտպանվում երկրի առաջին դեմքերը, պարզ չէ ումից։ Լրագրողներից, զոհերի հարազատներից, իրենց երկրի քաղաքացիներից։ Դեռ վաղ առավոտյան են ոստիկանները սկսել իրենց անվտանգային միջոցառումները։ Մի քանի զոհի Շիրիմի մոտից բերման են ենթարկել նրանց հարազատին։ Պայն ենքան մինչև վարչապետը գա հետ դառնանդեից։ Բերման է ենթարկվել նաև Երկիր Ծիրանի կուսակցության նախագահ Սարուհի Փոստանջյանը, երբ փորձել է Եռաբլուր բարձրանալ։ Ոստիկանական մեքենայի մեջ Փոստանջյանի հեռախոսը միացված է եղել ու Facebook-յան ուղիղ եթերով լսվել են փոխադարձ վիրավորանքները։ Կառավարության անդամները ոստիկանական պատից այն կողմ ոչինչ չեն նկատել։ Ինչ բողոք, ինչ բերման ենթարկված։ Ես որոշեցի մեկին բերման ենթարկվող կամ սահմանափակման ենթարկվածի այնտեղ չեմ տեսել։ Մնացածը Ձայներն էլ չեք լսել, բղավում էին, ձայներն էլ չեք։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահին էլ չի հետաքրքրում Եռաբլուրում լրագրողների տեղաշարժի սահմանափակումները։ Ինքն իր զուսպ հարգանքի տուրքն է մատուցել։ Ես ուզում եմ նաև այսօր զուսպ, բայց շնորհավոր եմ մեր անկախության 30-ամյակը եւ այս կնոջ սահմանափակումին շնորհակալություն։ Համարթայան լրագրողները խանգարում էին ձեզ, լրագրողները խանգարում էին հարգել զոհվածների հիշատակը։ Ես ներողություն եմ խնդրում, բայց ես արդեն ամեն ինչ ասացի։ 30-ամյա անկախությանն այսօր սպառնացող վտանգների մասին պարզապես անհնար է կարծիք փոկել իշխանությունից։ Իրենց մտահոգությունների մասին տեսախցիկների առաջ էլի ընդդիմադիրներն են խոսում։ Այսօր, երբ ադրբեջանցիները գտնվում են մեր սահմաններում, շատ-շատ տեղեր սադրանքներ են կազմակերպում, լկտի են պահում իրենց, մեր տարածքից դուրս չեն գալիս, խոսել լիակատար ինքնիշխանության մասին շատ դժվար է։ Իշխանության ուշքն ու միտքը Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելն է։ ԿՊԱ-ական պատգամավորը իր ձևով է մեկնաբանում Անկարայից ստացած դրական ազդակները։ Թուրքիայի կողմից դրական ազդակների վերաբերյալ դուք կարող եք հետևել թուրքական պետական իշխանության ներկայացուցիչների կողմից արված հայտարարությունների, հայտարարությունների տոնը, հայտարարությունների բովանդակությունը լրիվ այլ է, քան ստի մեկ տարի առաջ։ Արսենյանը չի համաձայնում, որ Հայաստանի անկախությունն էլ նույնը չէ, ինչ մեկ տարի առաջ էր, ու որ այն առհասարակ այսօր հարցականի տակ է դրված։ Հայաստանը անկախ պետություն է, հա՞։ Իշխանական էլիտան միայնակ է Եռաբլուրում իր մտքերի հետ։ Հայոց կաթողիկոսը կրկին բարձրաստիճան պաշտոնյաների հետ զինվորական պանթեոն չի բարձրացել։ Լիլիթ Սարգսյան, Էդգար Ղուշչյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։